Մենք մեզ վրա պարտավորություն ենք վերցրել և ծրագրում պետք է ներառված լինի մինչև 30 թվականը մի քանի 100,000 աշխատատեղերի ստեղծում, որոնք կապահովեն բարձր աշխատավարձ։ Տարիքի հետ Ձեր Սարգսյանը անընդհատ ավելացնում է խաղադրույքների չափը։ Անցած տարի ՀՀԿ առաջնորդը խոստացավ, որ 2040 թվականին Հայաստանի բնակչությունը դառնալու է 4 միլիոն։ Այժմ խոստանում է, որ կբացի 100 հազարավոր նոր աշխատատեղեր։ 10 տարի առաջ Ձեր Սարգսյանը խոստացավ նոր ատոմակայան, Հայաստան Իրան երկաթուղի, նավթամշակման գործարան Մեղրիում, ավիափոխադրում Երևանից Ստեփանակերտ և տասնյակ նմանատիպ ծրագրեր, որոնցից ոչ մեկը կյանքի չի կոչվել։ Հայաստան 24-ը փորձեց համակարգացիների ճշտել, միգուցե իրենք հիշեն Սերժ Սարգսյանի խոստում, որ դարձել է իրականություն։ Կհիշեք Սերժ Սարգսյանի մի խոստում, որը իրականություն է դարձել։ Ես առանձնապես հիշողությունս լավ չեմ ու չեմ հիշում։ Ինք խոսում է 4 միլիոնի դառնալու մասին, բնակչության 100 հազարավոր աշխատատեղերի ստեղծման, իրատեսական համարում եք։ Ինչ ասեմ, առանձնապես չէ, բայց միգուցե իրենք ինչ-որ հաշվարկներ են արել, որ իրատեսական է, ես դա չգիտեմ, քանի որ մեր կառավարությունը այնքան խորիմաս մեկ-մեկ որոշումներ է կայացնում, որ կարելի առաջ հայացքից չհասկանալ, էլի դա ինչ է նշանակում, ինձ որ դժվարանում եմ պատասխանել։ Ոչ մի խոստում, ինքը ինչ ասել, ասեղ սուտաղը։ Ես бана невероятно, очевидно, вы невероятного это что-то. Ոչ մի խոստում ինքը չի արել, չի լինի։ Երբ որ միջազգային մասշտաբով կանգնեց ասեց Ալիևը զարանցում է։ Դա քիչ բան չէր։ Չգիտեմ, չեմ կարող ասեմ, երևից է։ Չեմ կարող պատասխան։ Շատ-շատ կուզենամ, բայց իրատեսական հնարավոր չի, որովհետև մեկը ես որ երբեք չեմ ուզացել երկրից գնալ, հիմա ստիպված եմ գնալ, կարոտով մնալ, չգիտեմ, եւ կրթություն ունեմ, եւ մասնագիտություն ունեմ։ 3 ցուցանիշ, որ լավագույն ես եմ բնորոշում Սերժ Սարգսյանի իշխանության 10 տարիները։ Արտագաղթել է 400 000 մարդ, արտաքին պարտքը աճել է 4 անգամ, հատելով 7 միլիարդ դոլարի սահմանագիծը, իսկ աղքատությունը աճել է, հասնելով 30%-ի։ Հաշվի առնելով Սերժ Սարգսյանի փոփոխական վարքագիծը, բացառված չէ, որ տարիներ հետո նա կանի հերթական հավելումը։ Երբ ասում էինք 100 հազարավոր աշխատատեղերի բացում, նկատի ունեինք, որ 100 հազարավոր երիտասարդները պետք է մեկնեն Հայաստանից, աշխարհ տեսնեն և իրենց հնարավորությունները փորձեն արտերկրում։